Բարի երեկո, եթերում զինուժի տարեվերջյան թողարկումն է, որը մենք ավանդաբար ներկայացնում ենք հատուկ ձևաչափով, ամփոփելով անցնող տարին և ուրվագծելով խաղաղության այն սպասումը, որը ոտք ենք դնելու 2022 թվականին։ Պատահական չէ, որ թողարկումը սկսում ենք մարտական դիրքերից, քանի որ հենց սահմանին կանգնած հայ զինվորն ու սպան են փխրուն խաղաղության մշտարթուն պահապանները։ Ակնհայտ է նաև մեկ պարս ու յուրաքանչյուրի սպարտավորեցնող ճշմարտություն։ Երբ շատերը սամանորի գիշերը դիմավորում են ընտանեկան ջերմ միջավայրում, խրամատում գտնվող մեր եղբայրները տնից ու հարազատներից հեռու, զենքը ձեռքին, առավելագույն զգոնությամբ պահում ու պաշտպանում են իրենց վստահված մարտական դիրքը, մեր հայրենիքի սահմանը։ Մենք այստեղ ենք այս մի քանի ժամը Հենակետի հերթափոխից վերադարձող և նոր հերթափոխի զինվորների կողքին լինելու, նրանց խաղաղություն և բարի ծառայություն մաղթելու և մեր տղաների բարեմաղթանքները ձեզ փոխանցելու համար։ Նաև մեր սահմանապահներին վստահեցնելու, որ ոչ միայն իրենց հարազատներն, այլև մեր բոլոր սրտացավ և հայրենիքն ամենաբարձր արժեք համարող մեր բոլոր հայրենակիցներն են մտովի այստեղ լինելու, որ կենաց և անկորուստ ծառայության համար վաղը բաժակ են բարձրացնելու, մաղթելով ուժեղացող Հայաստան և նորից իր ուժերը վերագտնող ազգային բանակ։ Այո, տարին մենք ճանապարհում ենք դիրքերից, մեր սահմանից, որտեղ շարունակում են հերթապահել մեր պահապանները։ Եվ այս պահին էլ, երբ նույնիսկ մայրաքաղաքային եղանակն է շատերին անհարմարություն պատճառում, սահմանին ցուրտը պարզապես կտրող է։ Այդուհանդերձ մեր դիրքի դիտորդը շարունակում է կանգնել տեղում ու սառնասրտորեն կատարել իր առաքելությունը։ Այս տարի նույնպես հանգիստ չէր մեր սահմանապահների համար, գրեթե բոլոր ամիսներին տեղի ունեցած ծադրանքներին դիմակայել են մեր ժամկետայիններն ու պայմանագրայինները, մեր հրամանատարները։ Եվ այսօր, երբ սահմանին լիարժեք խաղաղ չէ, նույն մարդիկ շարունակում են հսկել առաջնագիծը, ամանորը դիմավորել խրամատում ու ամենամեծ երազանքը համարել հարազատների, մեր բոլորիս ու հայրենիքի անվտանգությունը։ Մեր գործընկեր Նաիրա Համբարձումյանն այցելել է Հանրապետության բարձր լեռնային սահմանագոտի ու հանդիպել տարեմուտի այս ժամերին մարտական հենակետը պահպանող հերթափոխին, կյանքի անմոռանալի ամանորը, դիրքապահների ձևակերպումն է։ Եվ իսկապես նոր հույսերով նոր տարին հենակետում դիմավորելը բացառիկ հպարտություն և պատիվը։ Ավանդույթի համաձայն տոնական եղևնու ճյուղերին խաղալիքներ կախելիս երազանքներ են պահում։ Այստեղ առաջնագծում զինվորի ու սպայի միակ երազանքը խաղաղությունն է, այն խաղաղությունը, որը պիտի վերահաստատվի միայն մեր հաղթանակով։ Հենց այս հավատով զինվորից մինչև հրամանատար մեր զինծառայողներն անկոտրում վճռականությամբ շարունակում են մարտական հերթապահությունը Հանրապետության ամենաբարձրադիր հենակետերում։ Մեր խաչն է, պետք է մեր խաչը պատվով տանենք, չէ՞, հայրենիքի պաշտպանության խաչը, պետք է պատվով կրենք, ու ես համոզված եմ, էլի, որ այդպես անելու եք։ Հնարավոր է հակառակորդը ցանկացած տեսակի սադրանքներ փորձի գործել։ Դուք ունեք համաձայն մարտական հաշվարկի ձեր գործողությունները, գործում եք ըստ դրա։ Եղանակային անբարենպաստ պայմաններում անգամ առաջնագծում և դեպի մարտական հենակետեր տանող ճանապարհներին հաճախ հակառակորդի անմիջական դիտարկման ներքո շուրջօրյա ինժեներական աշխատանքներ են իրականացվում։ Եվ կենցաղային առումով, կենցաղային խնդիրների առումով և ինժեներական աշխատանքների առումով դիրքը բերվել է այն վիճակին, որ դիրքի անձնակազմը կարողանում է տեղ մնալ ու կարողանում է հերթապահություն իրականացնել։ Անվտանգության էլեմենտները ամբողջովին ծավալած ու անվտանգությունը ապահոված վիճակում։ Վրանները փոխարինվել են։ Իհարկե փոխարինվել են, դեռ ավելին, կացարան որպես այդպիսին վրանի տեսքով չկա, բացարձակապես չկա։ Կամ քարեշինությունները, կամ մոդուլային տնակները, կամ վագոն տնակները։ Պարոն լեյտենանտ, իմ դիտարկման ընթացքում հակառակորդի կողմից հրադադարի խախտումներ չեն եղել, սեկուցող շարքային առաքելը։ Հրամանատարը վստահեցնում է, որ չնայած դժվարություններին հերթափոխն իրականացվում է համաձայն զինվորական կանոնադրության սահմանված ժամկետներում։ Շուրջօրյա մարտական հերթապահությունը կազմակերպվում է հավուր պատշաճի, սպայակազմը մշտապես ժամկետային զինվորների կողքին է, արվում է հնարավորը, որպեսզի զինվորը ջերմության և ուշադրության պակաս չզգա։ Ամանորի գիշերը այստեղ
մարտական հերթապահությունում եք լինելու։ Այո։ Առաջնագծում ինչպիսին է դրամատրությունը, ինչ զգացողություններ են։ Դրամատրությունը շատ բարձր է։ Առաջին անգամ նոր տարին այստեղ անցկացնելը մեծ պատիվ է մեր համար, բոլոր զինվորների։ Սաղս իրար աղբոր պես, սաղս իրար հարազատի պես։ Դրա համար լավ անցնելու, ստի վստահ եմ, որ շատ լավ ենք անցկացնելու։ Կյանքում պետք է լինի էլի sense դեպ բոլորի կյանքում, որ գոնե մի անգամ սահմանին անցկացնեն ամանորը։ Միշտ գոնենք, ուշադիրենք, մեր սահմաններն է պետք է պահվի։ Մեծ պատիվ է առաջնագծում նշել նոր տարին, քանի որ իմ ընտանիքը այս պայն Երևանում է, նոր տարին իրանք ընդ են նշելու, ես այստեղ եմ, իրանց եմ պահելու, իմ քրոջը, իմ մորը, իմ ընտանիքին։ Որքան էլ մեր տեսածն ու զգացածը առաջին պահին անգամ մեզ համար դժվար ընկալելի ու անհավանական թվար, զինվորի հետ խոսք ու զրույցը հայրենիքը սիրելու երբևէ չտեսնված ու չապրած շատ տարբեր զգացողություն է։ Այս կերպ, այս չափ հայրենիքը սիրում են երևի միայն այստեղ։ Իրանց ոգին անկոտրում է, վճռական են, նպատակասլաց են, հզոր են, դրանով իսկ կարող են վստահեցնել, որ մեր սահմանների պահպանությունը, հայրենիքի սահմանների պահպանությունը գտնվում է հուսալի ձեռքերում։ Այստեղ մի քանի հազար մետր բարձրության վրա մարտական հենակետում խրամատի մեջ հայրենիքի սերը, նվիրումն ու անձնազոհությունը չափման ու կշռի բոլորովին այլ միավորներով են չափվում, կշռվում։ Իրենց զգացած զինվորն ու սպան սահմանում են այստեղ, խրամատում և վերահաստատում հերթափոխից հերթափոխ, սեփական ներկայության հետքը դաջելով խրամատի հողին, հանուն որի չխնայեցին կյանքը և հանուն որի պաշտպանության համար երթվել են մեկ անգամ և ողջ կյանքի համար։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Միշտ դուք դիտում եք մեր գործընկերոջ պատրաստած տեսանյութը ամենաբարձրադիր մարտական դիրքերից, մենք այդ ընթացքում հասցրեցինք ծանոթանալ դիրքապահ զինվորների հետ։ Իմ կողքին այս պահին գտնվում է շարքային Սամվել Ասարյանը, ով ընդամենը մի քանի օրից զորացրվում է։ Սա նրա վերջին մարտական հերթափոխն է և վերջին ամանորը, որն անցկացնում է մարտական դիրքերում։ Սամվել, ինչ կարող ես ասել, ինչպես է անցնում ծառայությունը դիրքերում։ Այո, սա իմ վերջին ամանորն է, ինչպես դուք նշեցիք, և վերջին մարտական հերթապահությունը, որ իրականացնում եմ մարտական դիրքերում։ Ծառայությունը այստեղ տղաների հետ անցնում է շատ ընկերական ու լավ մթնոլորտում, հաշվի առնելով, որ ամանոր է, ծառայությունը իրականացնում է ուժեղացված տեմպերով։ Գալիք ամանորին մեր հայ ազգին մաղթում եմ առողջություն, հաջողություն ու խաղաղ երկինք։ Դու մասնագիտության ապագա բժիշկ ես և այստեղ ծառայել ես որպես բուժակ, այդ մասով ինչ կարող ես ասել, որքանով է այդ մասնագիտությունը քեզ պետք եկել ծառայության երկու տարիների ընթացքում։ Ծառայության անցնելով ցանկություն հայտնեցի, որ այստեղ որպես բուժակ իրականացնեմ ծառայությունս։ Այդ ամենը ինձ այստեղ շատ այնքանով է պետք եկել, որ կարողացանեմ հմտանալ այդ գործի մեջ, տղաներին օգնություն ցույց տալ, իմ համար ամենամեծ բանն է։ Սամվել ջան, ընդամենը մի քանի օրից արդեն զորացրվելու ես, ինչ կարող ես ասել այդ մասով, ինչպես ես ամփոփում քո ծառայության երկու տարին ազգային բանակում։ Շատ ուրախ ու հպարտ եմ, որ երկու տարի անցկացնում եմ պատվով եւ այսօր զորացրվելու եմ։ Ծառայությունից ստանում եմ ընկերներ, մեծ փորձ, որը ինձ պետք է գալու նաեւ քաղաքացիական կյանքում, ինչպես նաեւ մասնագիտության առումով։ Շնորհակալություն։ Գարուշ ջան, դու էլ դիրքի ավակն ես, որքան ժամանակ է, որ մարտական հերթապահություն ես իրականացնում եւ ինչ կարող ես հավելել, ինչպես է անցնում ծառայությունը այստեղ դիրքերում։ Արդեն 5 ամիս է մարտական հերթապահություն եմ անցկացնում, ծառայությունը ընդնանում է իր բնականոն հունով։ Ուզում եմ ժողովրդիս վստահեցնել, որ մենք կանգնած ենք ամուր մեր սահմաններում։ Նախատոնական դրամատրությունը ինչպիսին է եւ ինչ կցանկանաս մաղթել ամանորին մեր բոլոր հայրենակիցներին։ Նախատոնական դրամատրությունը դիրքերում շատ բարձր է, բայց դա չի խանգարում, որ մենք կորցնենք մեր զգոնությունը։ Ուզում եմ հայրենակիցներից մաղթել առողջություն, հաջողություն եւ այս գալիք նոր տարին թող լինի խաղաղության տարի, եւ ուզում եմ եկտեղ ողջունել իմ ծնողներին եւ ընկերուս։ Այս պահին տեղափոխվենք Զինուժի տաղավար եւ ավելի ուշ նորից կշարունակենք զրուցել մեր զինվորների հետ։ Մեր տղաների նվիրումը, հայրենասիրությունն ու անձնազոհությունը պարզապես սահմաններ չունեն։ Կիսատ թողնելով իրենց անելիքներն ու ծրագրերը, նրանք մեկնեցին ռազմաճակատ, հայրենիքի հանդեպ իրենց պարտքը կատարելու, հարազատ հողը պաշտպանելու, սրբազան առաքելությունն իրականացնելու համար։
Նրանցից մեկն էլ նորակոչի Կարման Կոմշույանն է։ Ֆրանսիայում ծնված Արմանը կամավոր մասնակցել է 44-օրյա պատերազմին, հերոսաբար մարտնչել, իսկ պատերազմի ավարտից հետո 3 ամիս մարտական հերթապահություն իրականացրել Հայաստանի արևելյան սահմանագոտում։ Այս տարի էլ ստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և անցել ժամկետային ծառայության ազգային բանակում։ Ժամկետային ծառայության առաջին շաբաթը բոլոր օգնորակոչիկները ծանոթանում են զինծառայության կարգին ու պարտականություններին։ 18-ամյա տղաների շարքում առանձնանում է բարձրահասակ 23-ամյա Արմանը։ Դժվար է հավատալ, սակայն Ֆրանսիայում ծնված ու հասակարած տղան մի քանի տարի առաջ չգիտեր անգամ մայրենի լեզուն։ Ամենը փոխվեց, երբ նա ձեռքն առավ Նժդեհի ու Տերյանի գրքերը, վճռեց ու ծնողներին հայտնեց Հայաստան տեղափոխվելու որոշման մասին։ Իրանք չհավատացին ինձ, չէին պատկերացնում, որ ես կգայի Հայաստանում ապրելու։ Ասեցին, կգնաս մի քանի ամիս, կմնաս, կհիասթափվես ու կվերադառնաս Ֆրանսիա։ 4 ամիս մնացի Հայաստան 18 տվին ու ես առավել եւս համոզվեցի, որ պետք է Հայաստանում ապրեմ։ Ամիսներ անց վերադառնալով Ֆրանսիա, Արման ավարտում է ուսումը տեղի բուհերից մեկում եւ արդեն որպես փիլիսոփայագիտության ֆակուլտետի շրջանավարտ մշտական բնակության նպատակով վերադառնում Հայաստան։ 20 թվականին, այսինքն իմ ուսումը ավարտելուց 1 ամիս հետո տեղափոխվեցի Հայաստան։ Օգոստոս ամսին էր, մի ամիս հետո պատերազմը սկսվեց։ Պատերազմի առաջին իսկ օրը տարածքային զորահավաքային ստորաբաժանումներից մեկում կամավորագրվելով ռազմաճակատ մեկնող ստորաբաժանումներից մեկին սեպտեմբերի 28-ին նա արդեն ջրականում էր։ Հիշում եմ, որ մեր խրամատ մտնելուց ընդամենը մի քանի վարկյան հետո ԱԹՍ-ն խփեց մեր դիրքից մի քիչ ներքև։ Այդ ժամանակ մի ժամկետային զինվոր կար, 18 կամ 19 տարեկան։ Ես իմացա, որ այդ տղեն զոհվել է։ Իր եղբայրը 16 տվին էլի զոհվել էր։ Այդ ժամանակ ոնց որ զգացի արդեն պատերազմի դաժանությունը, բայց շատ արագ ընտելացա այդ միջավայրին ու կամաց-կամաց այդ վախը կարացա գերազանցել։ Խոսելով պատերազմական օրերի մասին, Արմանը շեշտում է, երբեք չի մոռանա իր կողքին նույն խրամատում կռվող ու զոհվող տղաների ոգեշնչող ազնորացությունը։ Ասում է, այդ առումով տպավորվել է հատկապես հոկտեմբերի 30-ի Քարին տակի հատվածում մղած մարտը։ Այդ օրը շատ է տպավորվել իմ մոտ, ընդամենը մի վաշտով մենք դիմադրել ենք մի ամբողջ օրը թուրքական գումարտակի հարձակումներին։ Օրվա մեջ մոտ 3-4 հարձակում եղել է, 8 ժամից ավել բոյ ենք տվել։ Դա ինձ համար հերոսական դժվագ է, ինչի համար, որովհետև մեզ հետ եղել են ավելի քան 40 զինծառայել, որոնք ընդամենը 3 ամիսա որ գտնվում էին ծառայության մեջ, 18 տարեկան երեխեք էին եւ իրանք կռվել են բացառիկ քաջությամբ։ Ես հիշում եմ իրանց ոգևորությունը, իրանց դուխը, ու այդ ամեն ինչը ինձ շատ է ոգեշնչել։ Շատ ծանր օր էր, երբ ծանոթացա Արմանի հետ, ինքերս էին զոհվել, ես ինքս վիրավոր էի ու այդ պահին աչքերս բացեցի, այնպես անծանոթ դեմք էր, հա, եկավ, ցենս խառը բան մեջ հանում էր, տղաներին էր փլատակից հանում։ Բնավորությամբ շատ հանգիստ էր մարտի դաշտում, ու պատերազմից չի վախենում, այդ մարտերից չի վախենում։ Խիստ կարգապահ ու պարտաճանաչ, ես էս 3 բառերով իրենք ընդհանրեմ, եթե բոլոր կամավորներն ու զինվորները Արմանի տեսակի նման լինեն, կարծում եմ մեր բանակը շատ ավելի պրոֆեսիոնալ կլինի։ Էս էլ մեր տղեկ է։ Պատերազմի երկրն ու զոհված ընկերների մասին ուշերը հանգիստ չեն թողել Արմանին։ Կրկին ձեռքն առնելով զենքը, նա ամիսներ շարունակ մարտական հերթապահություն է իրականացրել Հայաստանի արևելյան սահմանագոտում։ Այդ ժամ էլ վճռել է ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ու ծառայության անցնել ազգային բանակում։ Պատերազմից հետո ես չեմ կարացել սովորական կյանք տանել, այսինքն այդ ամեն ինչը ես անընդհատ վերհիշում եմ։ Վերհիշում եմ ամենաշատը զինվորի հույսը, որ մենք հաղթելու ենք, ու այդ կոտրած հույսը ինձ շատ է ուզում։ Արմանը խոստովանում է, երբեմն հայրենիք վերադառնալու և ծառայության անցնելու իր որոշման հիմնավորմանը վերաբերող հարցեր է լսում, հարկ է լինում բացատրել մի պարզ ճշմարտություն։ Ճիշտ է, ես ծնվել մեծացել եմ Ֆրանսիայում, բայց դա իմ երկիրը չի, որովհետև ես հայ եմ։ Իմ երկիրը Հայաստանն է, ինչքան էլ վատ լինի կամ լավ լինի, էդ է, ու ես պետք է դրան ոչ թե հարմարվեմ, այլ փորձեմ ինչ որ չափ բարելավեմ, իմ հնարավորության չափ։ Օրինակ, ես որ եկել եմ ծառայության, հետս գրքեր եմ բերել Գարեգին Նժդեհի, որոնք լավ գաղափարներ են տալիս,
եւ հենց մտնում ենք լսարան, ես պարտադիր այդ գրքերը վերցնում եմ հետս ու գալիս բաժնում եմ տղերքին, որ տղերքը կարդան, հետաքրքրություն լինի, ինչ որ գաղափարներ իրանց մեջ առաջանա։ Զրույցի ընթացքում Արմանը խոսում է եւս մեկ նվիրական երազանքի մասին, այն է դառնալ հայկական բանակի սպա եւ կյանքը կապել հայրենիքի պաշտպանության գործին։ Գիտեք, ես փիլիսոփայություն եմ ավարտել Ֆրանսիայում, որովհետեւ նպատակ ունեի ուսուցիչ դառնալու։ Ես գիտեի, որ այդ մասնագիտությունը պետք էր գալու երեխաներին կրթելու համար, գիտելիքներ փոխանցելու համար։ Պատերազմից հետո, եւ որ որոշեցի մտնել բանակ, ես հասկացա, որ այդ նույն մանկավարժի գործը կա, այդ նույն գիտելիքներ փոխանցելը, կրթելը, գաղափարներ տալը, եւ ես կարեւորում եմ հայրենիքի պաշտպանի գործը։ Ես կարծում եմ անգամ, որ դա ամենակարևոր աշխատանքն է մի երկրում։ Վերջին պատերազմի ընթացքում կարելի ասել Սփյուռքին պարզերես անող անհատներից մեկն է ինքը, որովհետև Ֆրանսիայում կրթություն ստացած բավական լավ ապագա կարող էր ստեղծել, բայց փորձում է իր ամբողջ ներուժը դնի մեր ամենա խոցելի ու կարևոր օղակներից մեկի մեջ, ու այդ օղակը անգնահատելի է։ Սփյուռքից եկած տղաները իհարկե իրանք քանակ չեն կազմում, բայց իրանք շատ մեծ որակ են կազմում եւ մեզ ոգի են տալիս։ Հասկանում ենք, որ մենք մենակ չենք, հա, այն բոլորը, որ մենք ստեղ ենք, մենակ չենք ու այնտեղ էլ ստեղի մասին մտածողներ կան։ Ինչ վերաբերում է առաջիկա ծառայության ու ապագայի ծրագրերին, ապա Արման ընդգծում է. Մենք պարտավոր ենք նույն ձև ամեն օր աշխատել, կամաց-կամաց ուժեղացնենք, հզորացնենք մեր բանակը, որպեսզի հասնենք մեր սուրբ նպատակին, որը հաղթանակն է։ Ներսես Սիվանյան, Հարութ Սաֆարյան, Զինուժ։ Արմանը մեր սփյուռքահայության վառ օրինակն է, որոնք ամենածանր պահին թողնում են հանգիստ ու հարմարավետ կյանքը եւ միանում օգնության սպասող հայրենիքին։ Այդպիսինները քիչ չեն նաեւ մեր շուրջը։ Հետախույս Սարգիս Ստեփանյանի մասին բոլորը գիտեն, նա ծանր վիրավորում ստացավ 7 տարի առաջ, կորցրեց ոտքերն ու ձեռքը։ Թվում է, այդպիսի վնասվածք ստացած զինծառայողներն այլևս չեն կարող շարունակել համազգեստ կրել։ Սարգիսը մեր ուժի ու կամքի մարմնացումն է, եւ նա ոչ միայն ոտքի կանգնեց, այլև իր հետևից շատերին տարավ դեպի լիարժեք կյանք, ոմանց էլ իր օրինակով վարակելով դեպի մեծ սպորտ։ Սարգիս Ստեփանյանն աշխարհի բազմակի չեմպիոն է, բազկամարտի մեր անպարտելի մարզիկն այս տարի նույնպես ոսկե մեդալի արժանացավ աշխարհի առաջնությունում։ Վերահաստատելով իր բանաձևը, ֆիզիկական հաշմվածությունը չի կարող փոխել մարդու կյանքը, եթե կամքն ավելի ուժեղ է, քան կորստի ցավը։ Տարեվերջի ամենասպասված մոտեցումն է Հայաստանի եւ Ուկրաինայի մարզիկների ճակատագրական մարտը։ The win goes to Sargis Stepanian from Armenia. Second place goes to Alexia. Ուկրաինայի մարզիկի հետ մարտը եզրափակիչն էր։ Սարգիս Ստեփանյանը երրորդ անգամ դառնում է բազկամարտի հաշմանդամություն ունեցողների աշխարհի առաջնության չեմպիոն։ Իրականում սա առաջնության տեսանելի դրվագն է։ Կուլիսներում չափազանց հետաքրքիր զարգացումներ են եղել։ Մարզիկները հերթով նիհարել ու գիրացել են Սարգսի քաշային կարգից խուսափելու համար։ Իմացան, ես այդ քաշային կարգում եմ մասնակցելու, փոխեցին իրենց քաշային կարգը, որ ինձ հետ չմրցեն։ Երկու հոգի կային, Ռուսաստանի ներկայացուցիչ, Վրաստանի ներկայացուցիչ, խուսափեցին մարտերից։ Ուկրաինայի ներկայացուցիչ կար, որ մրցեց հետը շատ հեշտությամբ։ Այս նույն մրցահարթակում Սարգիսն այլևս միայնակ չէ, ինչպես տարիներ առաջ, իր հաջողություններով թիմ է հավաքել ու մեծ պատվիրակությամբ ներկայացել։ Հավատացեք, իմ ոսկու վրա այդքան չեմ ուրախացել, քան մեր տղաների, մեր ցին հաշմանդամների կատարած աշխատանքի վրա, որովհետև իրենք նոր են ընդգրկվել մեր շարքերը, եւ դա ինձ մեծ բավականություն է պատճառում, երբ որ տեսնում եմ իրենց մոտ փոփոխություն։ 2021-ը Հայաստանի Հանրապետության Հաշմանդամային Սպորտի Ֆեդերացիան եզրափակում է բարձր արդյունքով։ Բուխարեստում հիացել են հայկական թիմի ակտիվ մասնակցությամբ ու մեդալների առատությամբ։ Վերադարձանք բավականին լուրջ արդյունքներով, 3 ոսկի, 1 արծաթ, 2 բրոնզներով,
բավականին լուրջ էր մրցաշարը, 42 երկրներից մասնակիցներ կային։ Ահա այստեղ հայերոսների վերականգնողական կենտրոնում են կարողանում աստիճանաբար ոտքի կանգնել ու բազմամյա փորձ ունեցող աշխարհի մարզիկներին ձեռնոց նետել։ 44-օրյա պատերազմից հետո հիմնեցին ու հաշմանդամություն ունեցողներին հրավիրեցին։ Վերականգնման փուլը շրջանը անցնելուց հետո անմիջապես տղաները ընդգրկվում են պրոֆեսիոնալ սպորտ, արդեն շատերը միջև անգամ Հայաստանում հաղթող են ճանաչվել, միջազգային մրցաշարի են մասնակցել։ Հաշմանդամություն ունեցողների համար ծանր փորձությունը մինչև սպորտ ճանապարհը։ Դժվար է միայնակ, բայց Սարգսի հետ ռեկորդային արագությամբ են անցնում ոտքի կանգնելու, ինքնուրույն քայլելու փուլերը։ Գալիս են մինչև անգամ անվասալյակի վրա և կարճ ժամանակ հետո իրենք արդեն ձեռնափայտերով են, հենակներով են քայլում և որոշ ժամանակ անց մինչև անգամ հենակները կծում են, ընդամենը 3-4 շաբաթ։ Միջև անգամ ունենք տղաներ, ովքեր ամպուտացված են ազդրից, երկու ոտք ծնկից վերև անդամահատված են, բայց 3-4 շաբաթ հետո, իհարկե ակտիվ մարզումների վերականգնումից հետո արդեն ոտքի են կանգնում։ Հաջողության պատճառներից մեկն առաջին հերթին ընտանեկան միջավայրն է, այստեղ բախտակից տղաները եղբայրներ են և իհարկե կարգ ու կանոնը, ճիշտ զինվորականի պես, հրամանատար Ստեփանյանի խստապահանջությամբ։ Դեմ կարող, չի ստացվում, այդ բարերը մեր մոտ չենք օգտագործում, որովհետև մեկը մյուսից ուժեղ են, մեկը մյուսից օրինակելի են, մեկը մյուսից կամային հատկություններով բարձր են։ Հաղթանակը գալիս է նաև այն հնարավորություններից, որոնք տալիս է վերականգնողական կենտրոնը։ Մարզասարքերը Սարգիսն է նախագծել, պատրաստել են հայրենական ու արտասահմանյան մասնագիտացված ընկերությունները։ Սարքավորումների մի մասը Հայաստանում ենք պատրաստել, մի մասը անձամբ ես գնացել եմ Բելարուսիա և այնտեղ մեզ հարմարեցված մարզասարքեր ենք պատվիրել, հարմարեցված անվասայլակով մարդկանց համար, պրոտեստ կրող մարդկանց համար, որ ավելի մաչելի լինեն մարզումները։ Սարքավորումներ կան առանց սայլակից հելնելու, կարում ենք պարապենք, դի տենց բան առաջի անգամ եմ էլի Հայաստանում տենում, դի շատ հարմարավետ է։ Մարզասարքերից ու լավագույն մասնագետներից բացի Սարգսի վերականգնողական կենտրոնը նաև կենթանի օրինակով է տարբերվում։ Սարգիսն ինքը գիտի յուրաքանչյուրի ոտքի կանգնելու, ճիշտ քայլերը գցելու և չեմպիոնական պայքարի դուրս գալու բանաձևը։ Հատուկ մասնագետը կոպիտ ասած ինքը ոտքի վրա է ու լրիվ լիովին չի հասկանա իր դիմացի վիճակը, իսկ ինքը համ հոգեպես է գիտի, համ ֆիզիկապես։ Այս միտքը կրկնում են նաև մյուս տղաները, իրենց օրինակով հիմնավորում։ Այս պատերազմից հետո Սարգիսը հերթով այցելել է բոլորին ու հրավիրել միասին հաղթահարելու դժվարությունները։ Այսօր արդեն երկաթև ոտքերը բոլորի համար գրեթե հարազատ են դարձել։ Երկու ոտքս ամպուտացած է, տենց որ եկամ ստեղ արդեն չէի կարող ոչ մի բան անել, աստիճան բան չէի կարող հելնել իբբշե։ Դու կամասկամած Սարգիսի հետ արդեն սովորեցիք, հիմա նես բան չկա, որ չանեմ։ Իր օրինակին հետևելով ես էլ նույնն ու անում եմ ու արդյունք եմ հասնում։ Ինքդ էլ ասում ա, որտեղ սխալ, որտեղ ճիշտ, սա բացատրում ա։ Շատերը, որ գալիս են ստեղ, հաստատ առանց արդյունք դուրս չեն գալի։ Մեկը ես եմ փաստորինակ, մի ամսվա ընթացքում կայլասկից ոտքի վրա կայնել, դա հիմնու կայլասել անհավանական բան ա։ Սարգիսն այս ամենին զուգահեռ ծառայում է նաև զինված ուժերում։ Փոխգնդապետ Ստեփանյանը հաճախ զինվորների, հատուկ ջոկատայինների հետ է հանդիպում, խորհուրդներ տալիս ու կարևորում ծառայությունը հայրենիքին ու բանակին։ Շտաբային աշխատանք եմ կատարում, բայց հաճախ հանդիպում եմ անձնակազմի, ստորաբաժանների հետ, զրուցում եմ տարբեր թեմաների շուրջ, մարտական ոգին բարձրացնելու համար, բարի հոգեբանական վիճակը բարձրացնելու համար։ Առաջկա տարիների անելիքը նույնպես հստակ է, Սարգիսը շարունակելու է լինել աշխարհի ու Եվրոպայի առաջատարը հաշմանդամային բանսկամարտում և գլխավորը մյուսները նույնպես պարտավոր են ոսկե մեդալներ նվաճել։ Առաջկա տարիները նույնպես պլանավորել եմ, որ պետք է աշխարհում հաղթող ճանաչվեմ, հենց այդ պատճառով ես չեմ բացակայում իմ մարզումներից, մարզվում եմ քրտնաջան և արդյունքը տեսանելի է դառնում։ Ընդ որում հաջորդ տարիներին կազմն ավելի մեծ կլինի։ Որոշել են 2022-ին վերականգնողական կենտրոններ հիմնել նաև մարզերում, Գյումրիում և Վանաձորում։ Առաջիկայում Սարգիսը կշարունակի հաղթական ճանապարհն ու կխոսի նաև դժվար, բայց փառքով ապրած կյանքի մասին, թե ինչ ձևաչափով դեռ գաղտնիք է, կբացի շաբաթներ անց հայկական բանակի կազմավորման 30-ամյակին։ Դավիթ Դավթյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։
Համանորին սպասում են հատկապես փոքրերը, հավատալով իսկական հրաշքի։ Նրանք նամակ են գրում ձմեռ պապին և սպասում իրենց բաղձալի նվերին։ Մեր հաջորդ ռեպորտաժի հերոսը նույնպես ամանորի նամակ է գրել, սակայն ձմեռ պապի փոխարեն պաշտպանության նախարարին։ Տասնամյա Նարեկ Հովսեփյանը մեծացել է զինվորականների ընտանիքում, ինքն էլ երազում է զինվորական դառնալ, իսկ ձմեռ պապին ուղված նամակում ամենաառաջին ցանկությունը հայրենիքի խաղաղությունն է։ Ձմեռ պապին հասցեագրված նամակը ձեռքում պինդ պահած, տասնամյա Նարեկը եկել է պաշտպանության նախարարություն։ Տրամաբանական հարց է առաջանում, ինչու այստեղ։ Հարցի պատասխանն էլ հենց այս պատմության առանցքն է, որը սկիզբ է առնում Նարեկի ցանկություններն իր մեջ ամփոփող նամակ զեկուցագրի բովանդակությունից։ ՀՀՊՆ ձմեռ պապի զեկուցագրի նամակ։ Ձեզ եմ ուղարկում 2022 թվականի իմ ցանկությունները։ Առաջինը՝ ինքնաձիգ ԱԿՄ, երկրորդը՝ կապի միջոցներ, երրորդը՝ խաղաղություն։ Զեկուցող Նարեկ Հովսեփյան, 03-12-2021 թիվ։ Նամակում գրված 3 կետերին տեղում եւս մեկն է ավելանում, այս անգամ բանավոր շարադրմամբ։ Նարեկի խնդրանքով ու ցանկությամբ նրան ենք ներկայացնում զինուշ հաղորդաշարի պատրաստման ընթացքը, նկարահանման տաղավարները, պատասխանում զինվորական դառնալու մեծ երազանք ունեցող պատանու հարցերին։ Բար երեկո, եթերում զինուժն եմ։ Իսկ սրավ վրա ինչ այն զրուցում ու կրկին վերադառնում ենք ձմեռ պապին ուղված նամակի պատմությանը։ Նարեկի խոսքով այն գրելու միտքը ծնվեց հանկարծակի, երբ վերջերս դպրոցից տուն վերադառնալիս լսեց իրենց բնակավայրի ուղությամբ հակառակորդի արձակած կրակոցների ձայնը։ Հետո էլ համացանցում աչքով ընկան այդ մասին տեսանյութերն ու հրապարակումները։ Մայրիկս նստած տխուր համացանցում էր նայում եւ մոտիկացա, տեսա, որ թուրքերը եկել են, էլի մեր սամաներ, ես նստեցի, այս նամակը գրեցի։ Չնայած պատանեկան տարիքին լավ է գիտակցում, իր և մյուս բոլոր երեխաների երազանքներն իրականացնելու համար ամենակարևոր պայմանը խաղաղությունն է, իսկ շատ ցանկություններ էլ հենց ամանորի նախաշեմին են իրականություն դառնում, ինչպես Նարեկինը իր նամակի հետքերով։ Համեց Նարեկին, ողջույն, ոնց ես, լավ, համեց ինձ։ Այն, ինչ գրված է նամակում, պաշտպանության նախարարը չափազանց կարևոր է համարում, ընդգծելով. Նարեկ ջան, շատ կարևոր է, որ մենք բոլորս մեր հայրենիքի զինվորներս ապահովենք մեր երկրի խաղաղությունը ու տարածաշրջանի խաղաղությունը, ու քո նամակի ինքնաձիգի, խաղաղության, կապի միջոցների անհրաժեշտությունը շատ կարևոր ուղերձ է բոլորիս, ու մենք հաշվի առնելով քո սրտի ցանկությունը այսօր այս հանդիպումը կազմակերպեցինք։ Իսկական ինքնաձիգն ու ռազմական կապի միջոցները հասուն տարիքում։ Առայժմ նախարարը ամանորի արդիվ Նարեկին շնորհավորում ու խորհրդանշական նվերներն է հանձնում։ Հավանում ես։ Շնորհակալություն։ Կապի միջոցներն ու համաձայնացածը ինքնաձիգը հետո, իսկ խաղաղությունը միասին կապահովենք։ Փոքրիկ զինվորականը համազգեստն է կարգի բերում և շտապում կիսվել տպավորություններով։ Ուրախ տրամադրությամբ ու ոգևորությամբ էլ Նարեկը հեռանում է մի օր հաստատ իր երազանքը ի կատարածելու վստահությամբ։ Ուսադիրներով զինվորական համազգեստ է կրելու և հայրենիքն է պաշտպանելու։ Հովհանես Պարաշյան, Ֆելիքս Շախտոյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Քիչ առաջ տեղի ունեցավ մարտական հերթափոխ, դիտորդներն իրենց տեղերում են և շարունակում են կատարել իրենց խնդիրը, իսկ մեր դիմաց նստած են հերթափոխից հենց նոր վերադարձած տղաները։ Եվ տղաներն այս պահին ցանկանում են իրենց գեղեցիկ կատարմամբ ողջունել մեր հեռուստադիտողներին։ Երնեք թե այս նոր տարին, վերջտարհայից ավերին, չարը կորչեր ու բարին, բույն դներ մեր սրտերին, չարը կորչեր ու բարին, բույն դներ մեր սրտերին, երնեք թե այս նոր տարին,
ազատ չն չէ Հայաստան, և շուրջ մասիս մեր սարի, փայլեին արտանդաստան, և շուրջ մասիս մեր սարի, փայլեին արտանդաստան. Երնեք թե այս նոր տարին, վերջտար հայի ցավերին, չարը կորչեր ու բարին, բույն դներ մեր սրտերին, չարը կորչեր ու բարին, բույն դներ մեր սրտերին, բույն դներ մեր սրտերին։ Մեր դիրքապահների նվիրումն ու վստահությունը ամրապնդում են այն հավատը, որ 2022-ին ու այսուհետ ևս հայ զինվորն ու սպան շարունակելու են փառքով, պատվով ու մարտական բարձր ոգով ծառայել։ Ծառայել հանուն հայրենիքի, հավատարիմ իրենց երթմանն ու առաքելությանը։ Իսկ մենք 2022-ին էլ շարունակելու ենք պատմել հարազատ հողին ամուր կանգնած դիրքապահի և նրա նվիրումի, զորակոչվող պատանիների և ծառայությունը պատվով ավարտած զինվորների և նրանց առաքելությունների մասին։ Պատմելու ենք նաև նրանց մասին, ովքեր այս հողի համար չեն խնայել ամենաթանկը, չեն իրականացրել իրենց երազանքներն ու կյանքի ծրագրերն են կիսատ թողել, դարձել են որպես հավեր զինվորներ, համալրելով մեր պատմության բոլոր ժամանակներում կյանքը հայրենիքին նվիրաբերած հերոսների շարքերը։ Մենք շարունակում ենք ապրել, մեր զինվորն ու հրամանատարը շարունակում են պահել մեր սուրբ հայրենիքը, որը մեծ արհավիրքների միջով է անցնում։ Մենք շարունակում ենք հաղթահարել դժվարություններ, որոնց ծանրության զգալի մասը հայկական բանակի ուսերին է, և մեր լիաժեք կյանքի ու իսկական խաղաղության բանալին բանակի հզորության մեջ է։ Բանակը մեր տունն է, բանակը մեր ազատության ու անվտանգության խորհրդանիշն է, և մեր սերն առ հայրենիք պետք է սկիզբ առնի զինված ուժերի համալիր վերականգնումով, մեր մարտունակության շարունակական բարձրացմամբ։ Սա մեր միակ ճանապարհն է ապրելու, արարելու։ Սա բանաձև է, որն այլ ընտրանք չունի, որովհետև մեր Հայաստանն ու Արցախը, մեր բանակն ու զինվորն ամենաթանկն են և ամենակարևորը։ Աստված պահապան և զորավիկ զինված ուժերին և հայրենի հողին, սա է ամանորի մեր ուղերձը։ Արժանապատիվ խաղաղություն և վերածնունդ բոլորիս, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։